Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նորագավիթի Մաքսակետում որ ուղղությամբ քայլում թերություն է նկատում։ Մաքսատան առաստաղներին սարդոստայիններ են, պատերը կեղտոտ են, գետնին էլ ծխախոտի մնացորդներ։ Խայտառակ կեղտոտ տարած։ Եվ սա վերաբերմունք է մարդկանց նկատմամբ։ Հիմա իրանց պարգևավճարներից կպակասեցնեք և ստեղ կբերեք պարգին դիտել։ Նիկոլ Փաշինյանը մտավ պետական եկամուտների կոմիտեի աշխատասենյակներից մեկն ու չկարողացավ զսպել զայրույթը։ Նրան վրդովեցրեց անկյունում դրված փոշոտ եռագույնը։ Էս ինչա։ Շուշան, էս ինչա։ Ո՞վ է ստեղ նստում աշխատում, լեռներ։ Մաքսատանը քաղաքացիներից մեկը մոտեցավ վարչապետին և հայտնեց, ամբողջ հանրապետությունում պետ համարանիշ գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանը զանգահարեց ոստիկանապետին։ Ես ավտոմաքսատանն եմ, մարդիկ ասում են, որ պետ ավտոտեսչությունում, ամբողջ հանրապետությունում պետ համարանիշ չկա, որովհետև ինչ-որ թիթեղ չկա պարզվում, այս ինչ պատմություն։ Վալերի Օսիպյանը վարչապետին տեղեկացրեց, պետ համարանիշների թիթեղները հասել են փոթի նավահանգիստ, շուտով կտեղափոխվեն Հայաստան։ Թիթեղը հասել է փոթի, փոթից գալիս է Երևան։ Քաղաքացիները դժգոհեցին, որ մեքենաների մաքսազերծումը երկար ժամանակ է պահանջում։ Նիկոլ Փաշինյանը նրանցից մեկի հետ հերթով անցավ բոլոր պատուհաններով։ Նիկոլ Փաշինյանն անընդհատ ժամացույցին է նայում, մաքսազերծումը տևեց 20 րոպե։ Հիմա սահմանվենք 20 րոպե։ Չէ, կարող ենք մի երկու րոպե անենք, որտեղ կամերաները խանգարում են։ Լավ, 20 րոպե, 20 րոպե։ Լրագրողների հետ ճեպազրույցում Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ Հայաստան ներկրվող մեքենաները շատացել են։ Նրա տվյալով այս տարվա ապրիլին մեքենաների ներկրումը 300%-ով կգերազանցի անցած տարվա ցուցանիշը։ Վարչապետն այստեղ քաղաքականությունը փոխելու անհրաժեշտություն է տեսնում, որ երկիրը էժան մեքենաների ներկրման հետևանքով չվերածվի մեքենաների գերեզմանոցի։ Չեմ ուզում ներկրումների ծավալը կրճատեմ, ուզում եմ մեքենաների պարկը թարմանա։ Ամփոփելով այցը վարչապետ Փաշինյանը տեղեկացրեց, որ հանձնարարել է ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանին միջոցներ ձեռնարկել ավտոմաքսատունը Երևանից Գյումրի տեղափոխելու համար։ Վարչապետը պատասխանեց նաև ՍՊԱՅԿ ընկերության հարկային պարտավորությունների և ընկերության տնօրենին կալանավորելու մասին լրագրողների հարցին։ Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց, որ ինքը իրավապահներին ասել է, որ օրենքով սահմանված կարգով հետաքննեն գործը և այնպես անեն, որ ընկերության աշխատանքը չխաթարվի։ Ես մարմիններին բոլորին ասել եմ հետևյալը։ Ասել եմ շատ լավ, բնականաբար, ոնց որ օրենքով նախատեսված կարգնա, հետաքննեք, բայց այնպես արեք, որ այդ աշխատանքային պրոցեսը, արտահանման պրոցեսը և այլն չխաթարվի։ Եվ բնականաբար իմ ես հրահանգը ընկել է նաև որոշ մարդկանց ականջով և նրանք սրանից առիթավորվել են և սկսել են ընդհանրապես քննիչների հետ խոսալ բանով, ձեռառնելով, արհամարանքով և այն և քնչական մարմինները խնդիր են դնում, ասում են չհասկացանք, ուրեմն մենք չենք կարա գործը հետաքննենք։ Ես բնականաբար ոչ մի գործի կարամ ոչ հետաքննությանը խոչընդոտ եմ, ոչ էլ և պարզ աղելա ընկալում հետևյալը, այն ինչ անհրաժեշտ է օբյեկտիվ քննության համար, պետք է տեղի ունենա։ Լրագրողները վարչապետից հետաքրքրվեցին, վարչապետը և ընդհանրապես քաղաքացիներն ինչպես են նշելու քաղաքացու օրը։ Քաղաքացին թող որոշի, ոնց կնշի, կարող է մեկը որոշում է, ոնց որ անցած տարի բանը մաղալը հանումա Մաշտոցի պողոտայում դնում և խորովածանում։ Չգիտեմ, եթե մաղալով խորովածանող է լինի, կարող է ես եմ միայն։ Լրագրողները վարչապետին ասացին, որ իր ընդդիմախոսները ֆեյքերի դեմ պայքարելու նրա հայտարարությունը համարում են ճնշում մամուլի վրա։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ ֆեյքերի դեմ պայքար ասելով նկատի ունի բռնություն, ատելություն, ազգամիջյան ատելություն քարոզողների դեմ պայքարը։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։